Ուրեմն բզդիկ վերակամ ագուզեմ ունել պատկերաբաշտություն, պատկերամարդություն եւ պատկերահարկություն այս բարերը երբ որ իմդիկ ունենանք այս բարերում մեջ հայ եկեղեցին գտնունի պատկերահարկությունը իսկ վերոյշալ բարերում մեջ մենք կտեսնենք Քրիստոսի Աստվածամոր Աստվածաշնչական եւ գրոնական նյութերով նկարներ Անշուշտ 4-րդ տարում մեջ ներ այդ խիստ վեճը, որը ստեղծվեցավ, որում մեջ պատկերաբաշտությունը գրաբաշտություն համարված էր եւ արգիրված էր սրբապատկերու պաշտամունքը, բայց մյուս կողմեն պատկերահարկության խաղապար եկած էր Եթեսիայեն ապկարտակավորը Քրիստոսի վարշամագի այդ ավանդությունը, որում վրա մարդկային իր գերբարանքը ուզած էր դեղատրել, Բայց 7-րդ տարում արդեն պատկերամարտները թեմ եկան եւ պայքար մղեցին եւ վերջապես 787 թվականին որ 7-րդ տիեզերական ժողովն էր վավերացվեցավ եւ ինչ էր վավերացված պայման այդ ժողովին որ պաշտամունքի արարգա չէ պատկերին նյութը փայտը գերբասը այլ պատկերվածը այսօր հայ եկեղեցին այս ծևով գտնունի եւ հայ եկեղեցին միջին եզրը կդավ Ոչ պատկերամարդության մեջ մտա, ոչ այլ պատկերաբաշտության, այլ միջին։ Եվ պատկերաբաշտները հաղթեցին, պատկերամարդները բարդվեցան, եւ պատկերին նկատմամբ հարգանքը տարածվեցավ քրիստոնեական եկեղեցու մեջը։ Այսօր պատկերահարկությունը հայ եկեղեցու մեջը ծայրահեղ դրսևորում ունի բնական գերբով։ Հայ եկեղեցու խորաններ են սկսյալ, բադերում վրա գտեսնեք ոչ շատ նկար, ոչ ալ քիչ նկար, այսպես բավարար աչքին համար նկարներ կա, բայց հույն եկեղեցու մեջ, երբ որ երթակ, կտեսնեք այնքան նկար, որ քիչ ու պետք կղազեն ավելի եւ ադիգա բոլորն ալ պատկերաբաշտության հետ գապ ունի։ Անշուշտ անցյալին մեղք կհամարեինք մենք սրբապատկերներուն ոտնահարումը, անոր համար է, որ այս միջին եզրը հայ եկեղեցին նաեւ օգտագործեց, Եվ չի կնաց հետանոսներում բես ծայրահեղության։